Բարև ձեզ։ Թավշյա հեղափոխությունը այնքան արագ սկսվեց եւ հաջողությամբ ավարտվեց, որ շատերը չհասցրեցին գիտակցել, թե ինչ ֆունդամենտալ փոփոխություն են տեղի ունեցել եւ ունենում մեր իրականության մեջ։ Բայց եթե դա ինչ-որ տեղ ներելի է քաղաքացիների մասով, ապա նման ճոխություն իրենց չեն կարող թույլ տալ քաղաքական ուժերը։ Առավել մտահոգի չէ, որ դա մի գազելի մեջ տեղավորվող կուսակցություն չէ, այլ խորհրդարանում մեծությամբ երկրորդ ֆրակցիա ունեցող ուժն է։ Ճիշտ է, նախկին ռեժիմի անկումից 6 րոպե առաջ նրանք հասկացան, որ նավը խորտակվում է եւ միացան ժողովրդին։ Բայց այդ 6 րոպեի ֆորան նրանց մոտ համոզմունք է առաջացրել, որ նրանք ունեն ինդուլգենցիա շարունակելու առաջվա գործելավոճը։ 2017 թվականին Գագիկ Ծառուկյանը վերաբացեց քաղաքականության էջը, բացեց, որովհետեւ այդպես ցանկացավ Սերժ Սարգսյանը։ Վերաբացեց, որովհետեւ Սերժ Սարգսյանի մոտ արկա խաղակարտելում նա կարևոր նշանակություններ։ Այն է, Ծառուկյանի միջոցով հնարավորինս փակել իրական ընդդիմության մուտքը խորթան։ Ինչպես մինչև 2018 թվականի Սերժ Սարգսյանի մնացած օպերացիաները, այս մեկը նույնպես փայլուն կյանքի կոչվեց։ Հնարավորություն տալով ընտրակաշարք բաժանել եւ օրենքի ակնհայտ խախտումներով բարեգործություն անել։ Ծառուկյան դաշինքը ստացավ այնքան քվե, որքան նախատեսել էր Սարգսյանը իր համար ցանկալի խճանկարում։ Եվ 5 տարի կմաշեին ընդդիմության աթոռները, երբեմն քննադատելով իշխանություններին, իսկ վճռական պահին կլինեին նրա հենարանը, ինչպես Արմեն Սարգսյանի եւ Սերժ Սարգսյանի ընտրությունների պարագայում, եթե տեղի չունենար Թավշյա հեղափոխությունը։ Հեղափոխական եւ հետհեղափոխական այդ շրջանում նախկին իշխող ուժի նկատմամբ ժողովրդական ատելությունը այնքան խորն է, որ ՀԿ-ի հետ երկար տարիներ համագործակցած ուժերը այս արմով գտնվում են Լուսանսկում։ Եվ փոխանակ Լուսանսկում սպասելու մինչեւ վտանգը կանցնի, նրանց մոտ հույսեր է առաջացել, որ կարելի է հին մեթոդներով ապահովել լրջագույն ներկայություն ապագա իշխանական կոնֆիգուրացիայում։ 50+1 քվե ստանալու զուտ քաղաքական հայտարարությանը հաջորդեց բարեգործության մասին օրենքում փոփոխություններ կատարելու շուրջ կատաղի պայքարը։ Կառավարությունը այստեղ հստակ մերժեց Ծառուկյանականների տեսլականները եւ Գագիկ Ծառուկյանին ոչինչ չմնաց, քան գոնե փորձելու ամբողջական վերահսկողություն հաստատելու սպորտի նկատմամբ եւ դրա միջոցով ունենալու որոշակի կրվաններ։ Սպորտը, բացառությամբ ֆուտբոլի եւ բոքսի ֆեդերացիաների, գտնվում է Ծառուկյանի տոտալ վերահսկողության ներքո։ Բոքսի ֆեդերացիայի նախագահ Արտուր Գևորգյանն է, Վովակ Գասպարյանի փեսան։ Մարդ ու մեծ Ծառուկյանի ջրերը երբեք մի արվակով չեն հոսել։ Իսկ Ռուբեն Հայրապետյանի հետ հարաբերությունների պարզումը երբեմն հասել է ձեռնամարտի։ ՊՀԿ առաջնորդը որոշում է սկսել բոքսի ֆեդերացիայից։ Կիրակի օրը Օլիմպիաբանում հավաքում է ֆեդերացիայի անդամներին առանց ֆեդերացիայի ղեկավարի ներկայության եւ փորձում հետաձգել հուլիսի 5-ի ֆեդերացիայի ղեկավարի ընտրությունները, որպեսզի հնարավորություն ունենա մեկ ամսվա ընթացքում այդ պաշտոնին նշանակել յուրայինի։ Մեծ հաշվ ամեն ինչ անցնում է հարթ, հին եւ բարի ժամանակների մթնոլորտում։ Ծառուկյանը զբաղվել է ձեր հարցերով, Ծառուկյանը կզբաղվի ձեր հարցերով, Ծառուկյանին ձեզանից բան պետք չէ, մի խոսքով այնպես, ինչպես մշտապես տեսնում ենք կենտրոն հեռուստաընկերության ծրտաճմլիկ ռեպորտաժներում։ Բայց Իդիլյան խախտում է երիտասարդների բոքսի աշխարհի չեմպիոն Վեչիսլավ Հարությունովի հայրը։ Նա Ծառուկյանին բոլորի մոտ հանդիմանում է, որ նա չի լուծել իր տղայի հարցերը եւ այժմ իր տղան դարձել է դասալիկ։ Ինչպես վերևում նշեցինք, Ծառուկյանը չի հասցրել գիտակցել, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել երկրում, չի կարողանում հանդուրժել նման վերաբերմունքը եւ հին եւ բարի ժամանակների սովորույթների համաձայն Հարությունովին կանչում է առանձնասենյակ եւ տեղի ունենում այն, ինչ սկզբում պատմում էր աշխարհի չեմպիոնի հայրը։ Եկա երեկել մտեցա, ասում եմ, ռոզիսկի հարցերը լուծի։ Քիչ էս լուծում։ Երեխես աշխարհի չեմպիոն տղայա չի կարում ոչ մի տեղ գնա իր բոքսը գտնի։ Դա մեր հայրենիքը, մեր հերագույնը բարձրացնի։ Սենց չհասկացանք իրար, ու ասես դե արի ներս խոսան, գնացինք ներս ու սենց ոբշում տվին ջարդ փշուր ոբշում այսպես։ Արդյունքում ձերբակալվեց Սարուկյանի թիկնազորի պետ Էդուարդ Բաբայանը, անձնավորություն, որ ունի հարուստ փորձ նման իրավիճակներում հայտնվելու առումով, եւ սկսվեց Սարուկյանի բոլոր ռեսուրսների շղթայական պաշտպանությունը եւ հակահարցակումը։ Սկսած անձնական խմբակցությունից, վերջացած անձնական կենտրոն հեռուստաընկերությունով, Նաիրա Զորաբյանը եւ մնացածը սկսեցին սովորական քրեական հանցագործությանը տալ քաղաքական ենթատեքստ, ինչը ամենևին էլ զարմանալի չէր այն հայտարարությունների ֆոնին, թե Ծառուկյանը եղել է նախկին իշխանությունների քաղաքական թիվ 1 թիրախը։
Իսկ կենտրոն հերոստանգերությունը զբաղված էր օրեր շարունակ տեղեկատվական տերորի ենթարկելով եւ ակնհայտ միակողմանի ինֆորմացիա ներկայացնելով տեղի ունեցած ձեռքբերդի վերաբերյալ։ Առավոտից երեկո էպիկենտրոնի բոլոր թողարկումներում պատմում էին, որ Էդուարդ Բաբայանը չի ծեծել հարությունովին, իսկ Ծառուկյանի մասին խոսելը սրբապղծությանը համահավասարազոր բան է։ Թեմայի նման ուշադրություն արժանացնելու դեպքում միգուցե 10 վայրկյան նվիրին նաև Հ. ոստիկանապետ Օսիպյանի պարզաբանմանը, որ հնչեց բոլոր հեռուստաընկերություններով և լրատվականներով, ահա թե ինչ ասեց Օսիպյանը, բայց սա տեղ չգտավ կենտրոնի ենթերում, դրա փոխարեն ընթերցվեցին Facebook-ահայերի գրառումները խնդրու առարկա թեմայի վերաբերյալ։ Եթե կարելի է սայթակել այդպես մարմնական վնասված ստանալ, խնդիր չկա, այսինքն ամեն երրորդը հանրապետությունում կարող է նման վնասվածներով ման գա, չեմ կարծում, որ դա իրականության համապատասխան։ Այսինքն ոստիկանությունը պնդում է ծեցի հատկանիշները։ Առաջորը մենք համրագրել ենք դա, բողոքի դուժողի հայտարությամբ հաղորդման հիմա վրա է այդ ամենը, այնպես չէ, որ մենք մոտավոր ենք, դուժողն է հայտարել, թե հետո ինչ եղավ, դուք արդեն կարող եք ինքներդ հասկանալ։ Բայց դե Facebook-ահայերն էլ ընտրվել էին շատ խիստ չափանիշներով։ Պետք է ընկեր չունենային Facebook-ում, լուսանկար չունենային, բոլոր գրառումները վերաբերել էին միայն Ծառուկյանին պաշտպանելու սուրբ գործին, մի խոսքով լինեին fake օգտատեր։ Գուրգեն Սահակյանը գրել է. Հրապարակված ձայնագրության մեջ Հարությունովի կինը հավաստիացնում է, որ իր ամուսնու կարգավիճակը պայմանավորված է նրա ամփույթ շարժմամբ, ինչի հետևանքով նա սայթաքել եւ ընկել է աթոռի վրա։ Իսկ նրա կողմից արված հայտարարություններն արվել են ոչ թափ վիճակում եւ զայրույթի պարագայում ասվել են այնպիսի բաներ, որոնք որևէ առնչություն չունեն ոչ Ծառուկյանի օգնականի եւ ոչ էլ առավել եւս Ծառուկյանի հետ, քանզի նա միակ մարդն էր, ով պատրաստակամություն էր հայտնել օգնել իրենց եւ լուծել սպորտսմեն տղայի խնդիրները։ Սարիբեկ Սարուխանյանը գրել է. Միթե ցանկացած չտրամաբանված ցուցմունք պետք է արժանացնել նման վերաբերմունքի, երբ հետագայում շատ պարզ իրավիճակում ապացուցվելու էր ձերբակալվածի անմեղությունը։ Միթե հնարավոր չէ նախքան ձերբակալությունը այդ ամենը պարզել։ Այս ամենից հետո օրինապահները պարտավոր են Բաբայանին ազատ արձակել, քանի որ չկա իրավական հիմք նրան կանանքի տակ պահելու կամ առհասարակ ձերբակալելու համար։ Սմբատ Ավակյանը գրել է. Հարությունովի կնոջ հասած խոսքերը փարատում են բոլոր արկա կասկածները, որ նրա կողմից հնչեցրած մեղադրանքները հերյուրանքներ են։ Նախ Ծառուկյանը այնպիսի խառնվածքի եւ բարձր կարգավիճակի տեր մարդ է, որ երբեք իրեն թույլ չէր տա ինչ որ մեկին իր ներկայությամբ ծեծի ենթարկել։ Երկրորդ, տեսանյութը փաստում է, որ Ծառուկյանի ու Հարությունովի միջև կայացել է ջերմ զրույց, որի ժամանակ Ծառուկյանը լսել է խնդիրը եւ խոստացել օրենքի սահմաններում կարգավորել այն։ Իսկ խնդիրը բարձրաձայնող Հարությունովը շնորհակալ է եղել Ծառուկյանին իրեն լսելու համար։ ԲԿ խոհանոցին մոտ աղբյուրները հավաստում են, որ դրանք իրական օգտագործողները, Ծառուկյան դաշինքի մի քանի կին պատգամավորներ են։ Իրեն գրում են, հետո տեղադրում կենտրոն հեռուստաընկերությունում։ Իսկ ամենավերջում հանձնում են A4 ֆորմատի թղթին եւ երեկոյան բարձրաձայն կարդում Ծառուկյանի համար։ Եվ վերջինս անկեղծորեն ուրախանում է, թե սովորական հայաստանցիները ինչ հիանալի կարծիքի են իր գործունեության վերաբերյալ։ Միջդարձ եթե Ծառուկյանը ինքնուրույն մոնիտորինգ աներ Facebook-ը, ապա կտեսներ, որ ջրի պատճառով սոտ տալու եւ ծառեր մարմնական վնասված ստանալու վարկածը ուղղակի ծաղրու ցանակի էր ենթարկվում ոչ fake-երի կողմից։ Կտեսներ, որ մարդիկ հստակ համոզված են, որ տեղի է ունեցել ծեծ։ Կտեսներ, որ մարդիկ վրդովված են եւ հատուկ մեսենջեր են ուղարկում Ծառուկյանին, պետք է հարմարվել եւ ընկալել փոփոխությունների իմաստը։ Իսկ այն կայանում է հետեւյալում. Ոչ ոք այլևս անպատիժ չի մնալու։ Վերադառնալով fake-երի թեմային, Ծառուկյան այստեղ խնդիր ունի լուծելու։ Թերևս audit կազմակերպի եւ հասկանա միջոցները, որ ուղղում են fake-եր պահելու գործին, բացարձակ ինքնախապեյություն է եւ չի տալիս որևէ դրական արդյունք։ Եվ այդ կին պատգամավորները զբաղված են աչքակապությամբ։ Իմիջալյոց մեկ խորհուրդ իրավապահներին. Քանի Բաբայանը ձերբակալված է եւ ունի ժամանակ, նրան կարելի է հարցնել 2008 թվականի մարտի 1-ին որտեղ է եղել եւ ինչով է զբաղվել։ Իհարկե, մենք հավատում ենք, որ Ծառուկյանի պես բարձր կարգավիճակ գիտեր մարդը չէր կարող կանգնել մարտի 1-ի կազմակերպիչների կողքին, բայց չար լեզուները հակառակն են պնդում։ Ամփոփ ենք։ Ժամանակն է, որ հրահը իր վճռական խոսքը ասի հեռուստաընկերությունների այս աստիճան մանիպուլյացիաների վերաբերյալ։ Ապագա խորհրդարանական ընտրությունների արդարությունը պայմանավորված է լինելու նաև ԶԼՄ-ների եւ մասնավորապես հեռուստաընկերությունների աշխատանքով։ Մամուլի ազատությունը չպետք է հակադրվի տեղեկատվական տերորին։ Կուսակցական պատկանելություն ունեցող հեռուստաընկերությունները պետք է գիտակցեն, որ պարտավորություններ ունեն ոչ միայն կուսակցությունների եւ նրա առաջնորդի, այլ նաեւ հասարակության հանդեպ։ Հաջողություն։